Ես ուրախ եմ, որ գտնում եմ այստեղ այս շրջադարձային համագումարում, որը, ինչպես այստեղ նշվեց, ունի առանձնահատուկ նշանակություն. Հոկտեմբերի 27-ից հետո, այն ինչ որ կատարվեց մեր երկրապահի հետ, դա ինքնուրույն գործընթաց չէր. Դա քաղաքականություն էր, որի նպատակն է պարարտել երկրապան, թուլացնել մեր անվտանգությունը, ինչի արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ մենք ունենք այսօր. Եվ այս համագումարը ունի այդ նպատակը, վերականգնել այն կարգավիճակը, որ մենք ունենք մինչև 27-ը, և գնանք առաջ. Ուրեմն երկրապան բանակի հետ միասին հոկտեմբերի 27-ին կանխեց մի լրջագույն սպառնալիք, որը ուներ Հայաստանի Հանրապետությունը և Արցախը, և թույլ չտվեց, ես դա պատասխանատու հայտարարում եմ այստեղ, իր գործողություններով թույլ չտվեց, որպեսզի Ղարաբաղի հարցումը լուծվեր այն տարբերակով, որը կբերեր և Հայաստանը, և Արցախը ոչնչացման։ Երկրապան 27-ին նաև լուծեց այդ խնդիրը. Պատերազմը չի ավարտվել, մենք ուղղակի ունենք զինադադարի պայմանագիր, որը ստեղծում է պայմաններ, որպեսի մենք կարողանանք վերջնական հաղթանակը ամրագրենք մի պայմանագրով, որը կապահովի Ղարաբաղի և Հայաստանի անվտանգությունը։ Իսկ որպեսի մենք գնահատենք, թե ինչ հաղթանակ ենք մենք ունեցել, մենք շատ անգամ մենք չեն կարող լրջագույն գնահատել դա։ Ապա պատերազմը մենք ունեցել ենք մի պետության հետ, որը ունեցել է ավելի հզոր ներուժ, տնտեսական 4 անգամ, տարածքային 3 անգամ, և զինամթերքի, սպառազինության, ասենք թե զինամթերքի առումով իրանք ունեին 25 անգամ ավել զինամթերք, քան մենք։ Ինչ այսօր, ասենք թե Ադրբեջանը քարոզում, ասում է, որ մենք ավելի հզոր ենք, շատ տեխնիկա ունենք։ Մենք տեսել ենք դա պատերազմի ժամանակ։ Դա այնա չօգնեց։ Ինչու՞, այստեղ շատ ճիշտ նշվեց, ոգին երկրապահի, հայ ժողովրդի և այն ցանկությունը հաղթանակի, որը ձևավորվել է դարերի ընթացքում, բերեց այս հաղթանակին։ Ես ողջունում եմ բոլոր երկրապաներին, որոնք այսօր այստեղ են, ոչ իմանում այն մյուս երկրապաներին, որոնք տարբեր պատճառներով գտնվում են այս կազմակերպությունից դուրս միավորվել, որովհետև երկրապան բանակի հետ միասին և մեր հասարակության հետ միասին լուծումը ոչ թե մի խնդիր պատերազմի ժամանակ թույլ չտալ հակառակորդին մտնել հաղթանակ տանել պատերազմը, նա լուծումը ամենակարևոր խնդիրը հզորության իր, բանակի հզորության, պետության հզոր տնտեսության կանխումը պատերազմը։ Ես կարծում եմ մեր գլխավոր նպատակը մեր միասնությունով ապահովել պատերազմի կանխումը։